Asaf Pırcın. Ասեմ. Արես մի բաժակով խմենք մեր ծնողների կենացը, որ այսօրվա դրությամբ մեզ ծնել, սնել, աճեցել ու հասել են այս մակարդակին, որտես այսօրվա դրությամբ մենք ապրում ենք ազատ անկախ երկրում, ախպեր ջան։ Տես ատոմակայանը աշխատ է, չէ՞։ Փառք աստծո, ջուրը կա, լույսը կա, էկուցելորտո գազն էլ կլի, անես որ ծնողը քաղցր բանաց, հավատամ, արի խմենք ծնողների կենացը։ Աշոտ! Պրիվետ Արսեն ջան! Վերջի իմացա Վերսաչինով խպեց։ Չէ, հա։ Պիստոլետով են խպեց։ Տոլով է։ Պատրոն չկար մեջ, է։ Հա։ Շպրտել են գլխին, ուշքը գնացել է։ Հա, մեղք է, ճայ է, ճայ է։ Պատկերացրու։